նման բանի հնարավոր էր ականատես լինել։ Խոսում են բարեվարքությունից, խոսում են ժողովրդավարությունից, սկսում են խոսում են արատավոր բարքերից։ Այդ արատավոր բարքեր էլ ո՞նց ա լինում։ Հասցեն ասա։ Դուք տես իրար հերթ չտալով, ՔՊԱ-ական պատգամավորները ինչ վերաբերմունք են ցուցաբերում լրատվամիջոցների նկատմամբ, լրագրողների նկատմամբ, սեռական բնույթի հայհոյանքներ տալով։ Այ դուք ՔՊԱ-ին ընտրողներդ, իրանց բերանը լեզու դնողներն եք։ Այդ որ մեծ-մեծ ճամարտակում են, խոսում են, հայհոյում են։ Այսպիսի բան ո՞վ ա տեսել սենց։ Սենց էս լկտիություն 24 ժամյա ռեժիմով երեկ ամբողջ օրը դրա ականատեսը եղանք։ Սա խոսում է նրա մասին, որ սրանց անպատժելիությունն ու ամենաթողությունը չափ ու սահման չի ճանաչում։ Ու եթե որևիցե մեկը այսուհետ